Իմ գործընկերը ամբողջությամբ հավելեց։ Ես միայն կարող եմ մի բան նշել հստակ։ Մեզ համար փաստաբանների կողմից արդեն իսկ մինչ այս պահը հնչեցված հարց-պատասխանները ելույթներից հետո դատարանին ամբողջությամբ բավարար է, որպեսզի դատարանի համար այս ամեն ինչը ակնհայտ ապօրինի հանդիսանալու վերաբերյալ հետևության հանգի։ Մասնավորապես իմ գործընկերներից մինչ այս պահը ելույթ են ունեցել Արմեն Ֆերոյանը, Ռուբեն Հակոբյանը եւ մեր հարգելի պարոն Ամստերդամը, եւ վերջիններիս ելույթից հետո իմ սուբյեկտիվ եւ վստահաբար կարող եմ ասել համոզվածությամբ այլևս կարիք չկա դատական նիստը շարունակելու, բայց մենք շարունակելու ենք։